դատավճիռ Հայաստանի Հանրապետության անունից։ Հրապարակում է դատավճռի եզրափակիչ հատվածը։ Դատարանը վճռեց. Գևորգ Միքայել Արտաշես Աջափանյանին մեղավոր ճանաչել Հայաստանության քրեական օրենսգրքի 442-րդ հոդվածի երկրորդ մասով նախտած արարքում և որպես պատիժ նշանակել ազատազրկում 2 տարի ժամկետով, պատժի սկիզբը հաշվելով փաստացի արգելանքի վերցնելու պահից։ Մեղադրյալի նկատմամբ ընտրված խափան միջոց կալանքը թողնել անփոփոխ, մինչև դատավճռի օրինական ուժի մեջ մտնելը։ Արտավարութային փաստաթղթերը պահել վարույթի նյութերի հետ։ Դատավճիռը կարող է բողոքարկվել Վերաքննիչ քրեական դատարան, դատական ակտը ստանալուց հետո մեկամսյա ժամկետում։ Նիստը հայտարարում եմ փակված։ Տեսնվենք։